Որն էր ձեր մյուս հարցը։ Հա, քաղաքական որևէ ուժից առաջարկ չեմ ստացել, ստանալու դեպքում էլ չեմ պատրաստվում որևէ քաղաքական ուժի միանալ, բնականաբար, առավելես հիմա ես իրականացնում եմ, իրականացնելու եմ հանրային գործունեություն, այդպես։ Գիտեք ինչ, օրինակ, ասեմ, պարլամենտական ընտրությունների ժամանակ որոշ փորձեր եղել, շատ կտրուկ մերժում են ստացել, ամենայն հարգանքով, ինչպես ասում են, բայց շատ կտրուկ, որ այլևս ես կարծում եմ այնպեսի կայնպես կտրուկ, որ իրենք նաև իրենց որոշ գործընկերների են փոխանցել, որ դրա համար նաև կանխվել է։ Հիմա այլ եմ ասում, ամենայն հարգանքով, բայց ունենք այն ինչ ունենք։ Պարոն Թաթոյան, դուք նշեցիք, որ ձեր գործունեությունը սկսել եք հենց ՄԻՊ կառույցից։